մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին, հեղինակ Հայաստանի Հանրապետության կառավարություն, հիմնական զեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ Կարեն Գիլյան, խնդրեմ պարոն Գիլյան։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան, ողջունում եմ բոլորիդ, պարոնակ պատգամավորներ, հյուրտիկնակ պատգամավորներ, հարգելի գործընկերներ, օրենքի նախագիծը առաջարկում է 2017 թվականի նոյեմբերի 15-ի հո 195-ն օրենքի 21-րդ հոդվածը 5-րդ մասից հետո լրացնել 5-ի 1 եւ 5-ի 2 մասերով հետեւյալ բովանդակությամբ։ Պարտադիր զինվորական ծառայությունից ազատվում է այն քաղաքացին, ով որպես օտարերկրյա քաղաքացի Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն է ձեռք բերել որևէ մարզաձևի Հայաստանի Հանրապետության հավաքականում հանդես գալու համար, և մինչև 2021 թվականի մայիսի 1-ը պարտադիր զինվորական ծառայությունից տարկետման իրավունքը կորցրել է։ Եվ 5-ի 2 կետը Սույն հոդվածի 5-ի 1-ի մասով պարտադիր զինվորական ծառայությունից ազատվելու համար քաղաքացին կամ համապատասխան ֆեդերացիան մինչև 2022 թվականի հոկտեմբերի 1-ը դիմում է որպես սպորտի բնագավառում պետական կառավարման լիազորված մարմին, որը 1 ամսյա ժամկետում պարզում է ներկայացված փաստաթղթերի համապատասխանությունը Սույն հոդվածի 5.1-ին և միջնորդություն է ներկայացնում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարություն, որը քաղաքացուն ազատում է պարտադիր զինվորական ծառայությունից որպես բնագավառում պետական կառավարման լիազորված մարմնի միջնորդությունը ստանալուց հետո 1 ամսյա ժամկետում։ Հիմա ես ավելի այսպես բացատրեմ, անհրաժեշտությունը այս լրացման կայանում է նրանում, որ ժամանակին մասնավորապես Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականում հանդես գալու համար բազմաթիվ երիտասարդներ արտասահմանից հրավիրվել են, մեկ խաղ կամ խաղացել են կամ չեն խաղացել, կուտակվել է մի հսկայական ցուցակ, և այդ մարդիկ իրենց երկրում հիմա օրենքի հետ խնդիր ունեն, որովհետև հետախուզում է հայտարարված, և ոչ միայն ֆուտբոլիստների, նաև ֆուտզալի մեր հավաքականի անդամների անուններն են շոշափվում այդ հետախուզման ցուցակներում, մասնավորապես Վլադիմիր Սանոսյանը, որ մեր ֆուտզալի Հայաստանի ազգային հավաքականի առանցքային խաղացողներից է, պարբերաբար Ռուսաստանի Դաշնությունում, այն քաղաքում, որտեղ ապրում է, խնդիր է ունենում օրենքի հետ, բռնում տանում են, հետո այստեղից զանգում ենք պարոն Ֆիդանյանի հետ, միջնորդում ենք, որ բաց թողնեն, բացատրում ենք, թե ինչ է կատարվել։ Ուրեմն սա, եթե նկատեցիք, մինչև այս տարվա մայիսը, ովքեր եղել են 21 թվականի մայիսը, ովքեր եղել են այդ ցուցակում, իրենց է վերաբերում, որովհետև հիմա արդեն կառավարության 450 և 89 որոշումների համաձայն մենք կարողանում ենք մեր հավաքականներում հանդես եկող այն օտարերկրյա քաղաքացիներին, որոնց շնորվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, իրենք միանգամից ազատվում են ծառայությունից և այլևս չեն ծառայում։ Սա էլ արված է նրա համար, որ արտասահմանում ապրող մեր հայրենակիցները հնարավորությունից բացի նաև ցանկություն ունենան համալրել Հայաստանի հավաքականները, վստահ լինելով, որ իրենք միայն սպորտով կզբաղվեն և բանակ չեն տանի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գյուլյան, հարցեր հիմնական զեկուցողին, Քրիստինե Պողոսյան, հետո ես։ Խնդրեմ, Տիկին Պողոսյան։ Շնորհակալություն, պարոն Գյուլյան, չի վերաբերվում, չէ՞, օրենքը միայն ֆուտբոլին, այսինքն այլ ոլորտներին։ Ես գիտեմ վերջերս և ինձ ընդդիմել և ձեզ եմ միջնորդել ուղարկել ձեր մոտ, մենք ունենք արտասահմանում հայ քաղաքացիներ, որոնք UFC-ի չեմպիոն են և իրենք ուզում են Հայաստանի ուզում են Հայաստանի դրոշի տակ հանդես գալ, արդյոք իրենց էլ է վերաբերվելու այս կարգավորումը, որովհետև իրենք էլ են տարիքով ընկնում և հետադարձ ուժի մասին ոնց է ազդելու այն մարդկանց, ովքեր արդեն խնդիր ունեն։ Ես պիտի ներողություն խնդրեմ, բայց UFC-ին չի վերաբերվելու, որովհետև կառավարության որոշման փոփոխության նախագիծը ներկայացնելիս ես կարողացա հասնել այն բանին, որ պրոֆեսիոնալ բռնցքամարտի WBO, WBC, WBA և IBF 4 հիմնական վարկածների չեմպիոնները ազատվեն, դրան հավանություն տրվեց, բայց UFC-ին չտրվեց, թեպետ ես հիմնավորապես ապացուցում էի, որ այսօր UFC-ի աստղերը աշխարհում ամենապահանջվածն ու ճանաչվածն են, թեպետ ուրեմն UFC-ն դա խառը մենամարտերի ինքը մարզաձև չէ, ինքը խառը մենամարտերի լիգա է, այսպես կոչված, որը շատ տարածված է, ասենք Մակգրեգորի պես հայտնի մարզիկ այսօր դժվար թե, գիտեմ, Մեսին ու Ռոնալդուն կարող ավելի ճանաչված լինեն,
Շատ, իհարկե, ինքը կոփում է, ինքը այսպես սինթեզ է մարզաձևերի։ UFC-ի մարզաձև չի, նորից եմ կրկնում, իր հիմքում ընկած է հմշամարտը, բռնցքամարտը, ջուդոն, սամբոն, խառը կռիվներ։ Գիտեք, պարոն Քոչարյան, այսօր Ռուսաստանի ամենաճանաչված մարզիկը դա Հաբիբ Նուրմագոմեդովն է, ով ունի 100 միլիոնից ավելի օգտատեր սոցիալական ցանցերում։ Բայց ես չկարողացա մեր կառավարությանը ապացուցել, որ դա ուղղակի կռիվ չի, էլի, առանց կանոնների։ Դա ուղղակի շատ պարոն Գիլյան, պարոն Գիլյան, իսկ որպես արձագան դուք չեք կարող, որպես ազգային ժողովի պատգամավորի առաջարկ ներառել, քննարկենք այդ հարցը, որ ավելացնենք։ Հավանաբար կարող եմ, ուղղակի ճիշտ ասած ես ներկայացրել էի նաև մեր ֆեդերացիայի կարծիքը, նաև մենք վիճակագրություն էինք ներկայացրել, թե ընդհանրապես դրսում ինչքան ունենք հայտնի մարզիկ, և մասնավորապես Արման Ծառուկյանին էի օրինակ բերել, ով աշխարհի չեմպիոն է UFC-ում, և հիմա էլ հոկտեմբերին նորից մենամարտելու է, հիմնական մենամարտն է լինելու երեկոյի։ Արման Ծառուկյանին ես էի խնդրել, որ Հայաստանը ներկայացնի, վանձնագիրը տվեցինք, հետո ստացվեց, որ բանակ են տանելու, ուղղակի բախտս բերեց մի ուրիշ հարցում, որ երկրորդ բալիկը ունեցավ, հիմա կազատվի բանակից ես, թե չէ ես այդ մարդուն զորով բերել կրակն էի գցել։ Չկարուսենք բանակում ծառայել բալիկների կամ բանի, ես ուզում ասեմ, որ եթե տվյալ մարզաձևը ինքը այնպիսի բանը հասել այնպիսի մակարդակի, որ վաղը մյուս օրը կհայտնվի օլիմպիական միջավայրում, ավտոմատ ինքը կլինի, բայց հիմա, քանի որ կոնսենսուս չունենք, Տիկին Պողոսյան, մի հատ առաջինից երկրորդի արանքում մի հատ լավ մտածենք, որտեղ պատական չտվեցի ամտանգային խնդիրների շուրջ, ապագայում է սպորտսմենների ներգրավվածության հնարավորությունները, մի հատ տեսնենք, մի հատ փաթեթի մեջ դա կնայենք։ Սա մյուս մարզաձևերի բոլորին վերաբերում է, մենք մաքրում ենք, որտեղ սպորտը և կրթությունը էական այն ֆունդամենտն է, որը մեր ապագա բանակում պետք է կայուն տեղը իրա ապահովի, այսինքն առաջընթացի մեջ սպայական լինի, զինվորական ծառայության մեջ լինի, այս երկու կոմպոնենտնի գոյությունն է, որ տալու ապագա բանակի հնարավորություն։ Այդպես ամբողջ աշխարհի ժամանակակից բանակներն են, և մենք եթե ուզում ենք մի բանի հասնենք, պետք է այդ կոմպոնենտների վրա լուրջ կենտրոնանանք։ Շնորհակալություն, այո, խնդրեմ։ Պարոն Գիլյան, ես ճիշտ հասկացա, որ օրենքով հիմա այդ հնարավորությունը տրվում է, բայց մարզաձևերի ցանկը որոշումա կառավարությունն է, այսինքն դա կարող է փոխվել։ Մարզաձևերի ցուցակը արդեն կառավարության որոշմամբ հաստատված է, այսինքն օրենքը ընդունվելուց հետո, եթե նպատակը հարմար գտավ կառավարությունը, որ կարող է այսինչ մարզաձևը մեջ առաջա ավելացնի, արդեն առանց օրենքի փոփոխության դա հնարավոր է։ Այո, այո, մարզաձևերը ավելացնելը կառավարության որոշմամբ։ Դե տեսնում եք, ես մի նոր ասացի, որ օրինակ պրոֆեսիոնալ բռնցքամարտի 4 վարկածները հիմնական մենք մտցրինք, այնտեղ օլիմպիական մարզաձևերն են, նաև մի քանի ոչ օլիմպիական, բայց օլիմպիական ընտանիքում տեղ ունեցող սամբո, ուշու, շախմատ և այլն։ Պարոն Գիլյան, ես ճիշտ հասկացա, որ տվյալ նախաձեռնությամբ կառավարությունը, հանձինս կրթության նախարարության, հին կուտակված պոչերը մաքրում է, և մենք մաքուր էջ ենք ստեղծում ճիշտ շարժվելու համար, նաև մաքրելով են բոլոր արատավոր դրսևորումները, որ սպորտը օգտագործում էին բանակից ազատվելու, հազար ու մի խնդիրներ լուծելու։ Ես կարծում եմ, այդ տեսանկյունից ողջունելի նախաձեռնությունը, այդ կապակցությամբ… Մեկ հոգու, պարոն Քոչարյան, ներողություն եմ խնդրում, մեկ հոգու անձնագիր տալու, հավաքական ընդգրկելու համար, 7 հոգի էլ հետը կծում էին, բերում էին, տալիս… Պարոն Գիլյան, մենք բոլորս այնքան տեղեկացված ենք այդ պրոցեսների մասին, մեր ժողովուրդը միշտ գտել է այն հնարավորությունները, և սպորտային միջավայրը շատ լավ դրա համար ծառայեցրել են այդ նպատակների համար, որը վնասել է թե երկրի պաշտպանակության խնդիրներին, թե ընդհանրապես բարոյական բանը տվել, հետևանքա թողել անվստահության տեսքով, այնպես որ ողջունել նախաձեռնությունը։ Հարակից զեկուցման համար ձայնը տալիս են պատգամավոր Վահագն Ալեքսանյան, խնդրեմ պարոն Ալեքսանյան։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան, պարոն Գիլյանը կարծում շատ մանրամասն և լավ ներկայացրեց, և ես հուսով եմ իհարկե, որ այո, կառավարության մեր գործընկերները ևս հետևում են այս նիստին, ու UFC-ն ու MMA-ը առհասարակ հիմա… Դե, UFC-ն MMA-ի լիգա է, որպես այդպիսին, հիմա աշխարհի ամենապոպուլյար սպորտաձևերից մեկն է, եթե ոչ ամենապոպուլյարը, սա անկեղծ եկեք խոսենք, ու… Այո,
Ու միանշանակ շատ լավ կլինի, որպեսզի այդ մարզաձևը Հայաստանում հնարավորինս ավելի մեծ հնչեղություն ստանա, ավելի շատ զբաղվողներ լինեն, ու կարծում եմ սա ևս մեկ օրինակ կլինի ու շատ կնպաստի, որպեսզի մենք կարողանանք արդեն կայացած չեմպիոն մարզիկների բերենք դարձնենք Հայաստանի քաղաքացի, ազատելով նրանց այո բանակում ծառայությունից, դա միանշանակ ևս մեկ մեծ էսպիսի քայլ կլինի այն ուղղությամբ, որպեսզի էլ ավելի մեծ ճանաչողություն ունենա սպորտաձևը, էլ ավելի շատ զբաղվողներ լինեն հենց անվտանգային միջավայրի տեսանկյունից, պարոն Քոչյան, շատ կարևոր է, որպեսզի թե մեր պահեստազորը, թե մեր ապագա նորակոչիկները եւ մնացածը ունենան ինչ-որ մի հատ սպորտային այդ անցյալ կամ բեքգրաունդ կոչված անգլերեն, դա շատ ավելի օգտակար է ծառայության ժամանակ։ Պատկերացնում եք մեր աշխարհազորի կամ պահեստազորի ձևավորման ընթացքում նման մարզիկների թեկուս կարճատև մասնակցությունը զորահավաքների փոքր խմբերին։ Կարծում եմ դա մեր ապագայում քննարկվելիք թեմաների մեջ կլինի, պարոն Գելոյան, ինքը շատ կարևոր պոտենցիալ ունեցող խնդիր է, որի լուծմանը, եթե նկատեցիք, հանձնաժողովում դրական են տրամադրված, միարժեք, հարցեր հարագից զեկուցողին խնդրեմ։ Պարոն Արսենյան, ձեզ հարցեր չկան, հերթագրվեք ելույթների համար, ու կարծում եմ հարցերի ձևով մենք հիմնական ասելիքը ասացինք, երկուտներ չկան, հարգելի գործընկերներ, քվեարկության եմ դնում զինվորական ծառայության զին ծառայողի կարգավիճակի մասին, Հայաստանի օրենքում ռազմություններ կատարելու մասին հարցը, լիագումար նիստ ընդգրկելու համար, դրական եզրակացություն ստանալու համար, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ չկա, շնորհակալություն պարոն Գիլոյան, հասնում ենք օրակարգի 4-րդ հարցին, զինվորական ծառայության և զին ծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին։ Ասեմ, որ սա նույնպես շատ լավ նախաձեռնություն է, ես նախ ողջունում եմ կրթության և գիտության, սպորտի երկուսան նախարարի առաջին անգամ մեր հանձնաժողովի նիստին մասնակցելու առումով, պարոն Դումանյան, այս ինչ որ հիմա դուք կներկայացնեք, կարծում եմ, որ սա էլ